Գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանը կառավարության նիստին մի քանի առաջարկով է ներկայացել, առաջինը փաթեթով է ներկայացնում։ Արցախում գյուղատնտեսության ոլորտում նոր ձևակերպում է շրջանառության մեջ դրվում՝ օրգանական գյուղատնտեսություն։ Կառավարությունը հաստատել է նման կարգի գյուղմթերքի արտադրության, վերամշակման, փաթեթավորման, փոխադրման, պահպանման և մակնշման կարգը։ Սերտիֆիկացումը մասնագիտացված կազմակերպության կողմից է իրականացվելու։ Վարչապետի հորդորն է, որ այս որոշումները գործի վերածվեն, առավել ևս, որ արտաքին շուկայում մեծ է էկոլոգիապես մաքուր մթերքի պահանջարկը։ Հաջորդ հարցը Մարտունու շրջանում բազմամյա խոտաբույսերի մշակությունը խթանելու ծրագրին է վերաբերում։ Ծրագիրը գործում է և արդյունավետ է։ Գյուղնախարարի ներկայացմամբ կառավարությունը հաստատեց աջակցության 2015 թվականի ծրագիրը, որով նախատեսվում է շրջանի 17 համայնքներում 220 հեկտար տարածք մշակել։ Այդ նպատակով հատկացվելու է շուրջ 7 միլիոն դրամ։ Ծրագրի նպատակը բազմամյա կերային մշակաբույսերի տարածքների լայնմամբ անասունների համար կերային բազայի ապահովումն է և գյուղատեսական նշանակության հողերի կառուցվածքի բարելավումը։ Ծրագրի ընթացքից և անասնապահության համար նրա դրական դերից գոհ է նաև կառավարության ղեկավարը, դժգոհությունն այլ ոլորտից է, անկարգապահ անասնապահներն են պատուհանց դարձել հողօգտագործողների համար։ Մինչև երբ ենք շարունակելու այս աշխատավոճը։ Ամեն օր տասնյակ դիմումներ եմ ստանում մարդկանցից, որոնք բողոքում են հարևաններից, չգիտեմ, ընկերներից, շրջապատից, որ մշակել են հող և մշակված հողը ամբողջությամբ դուժել է անբարեխիղճ անասնապահության զբաղվողների պատճառով։ Համարյա բոլոր գյուղերում, պարոն Գևորգյան, պարոն Գրիգորյան, պարոն Խաչատրյան, բոլորիդ վերաբերվում է, ամեն օր, պարոն Թոմասյան, ամեն օր դիմումներ եմ ստանում։ Շրջվարճակազմերի ղեկավարները հանձնարարական ստացան խստացնել հսկողությունը, արդարադատության նախարարն էլ կպարզաբանի, թե ազդեցության ինչ լծակներ կարող են կիրառվել անկարգապահների դեմ։ Գյուղատնտեսության ոլորտում հաջորդ ծրագիրը թթայգիներին է վերաբերում։ Կառավարությունը հաստատել է թթի տնկիների ձեռքբերման ծրագիրը։ Տնկիներն Արցախում հաստատված սիրիահայ ասմարյան եղբայրներն են ներկրելու Սիրիայից։ Ղարաբաղում, Հայաստանում ոչ մեկը այս պարտավորությունը չի ստանձնել։ 3 տարի առաջ հայտարարել ենք։ Պարոն Մխոյան, զբաղվել նաև տնկարանների ստեղծմամբ։ Կրթության, գիտության և սպորտի նախարարը ֆիզիկական կուլտուրայի և սպորտի մասին լղոօրենքի նախագիծն է ներկայացրել։ Գործող 2003-ին ընդունված օրենքը արդեն նոր ժամանակների պահանջներին չի բավարարում։ Նախագիծը կներկայացվի խորհրդարանին։ Դիվանագիտական ծառայության մասին լղոօրենքում փոփոխություններ կատարելու առաջարկը փոխարտգործնախարարն է ներկայացրել։ Հիմնավորումը այլ երկրների դրական փորձին հետևելն է։ Անհրաժեշտությունը առաջացել կանոնակարգել դիվանագիտական աստիճանների դասակարգումը, մասնավորապես երկրորդ քարտուղարի աստիճանի տրոհմանը վերաբերող դրույթները, որոնցից էլ բխում են բոլոր փոփոխությունները։ Այս դասակարգումը կիրառվում է բազմաթիվ երկրների, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչություններում։ Կառավարությունը մի շարք որոշումներ է ընդունել նաև աշխատանքի և սոցիալական հարցերի և առողջապահության նախարարությունների, ոստիկանության և արտակարգ իրավիճակների պետական ծառայության ներկայացուցիչների առաջարկով։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։